Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական յուրի հերթական թողարկումն է բարեցուցի։ Արևմտյան Հայաստանի զավակները Հայ Կազմակերպչյան։ Արևմտյան Հայաստանի հայր ու հացի շուրջ։ Եվրոպական հայ դերսիմ հարթակին հայտարարությունը։ Արցախի երիտասարդները բաստամակով թիմերի միջազգային հանրությունը։ Բաքուն կշարունակի Թադևանքի համալրի հյուրացման քաղաքականությունը։ Նինոց Մինդա նշեցին Խոչաբեգի օրը։ Եթե չլա Արցախը, չլա դու, չլա մեր մանկության տունը, եթե պետք է, պիտի մեռնի սատոր համար։ Սա հատված է 44-օրյա պատերազմ զոհված Հայ Կազմակերպչյանի և քրոշնամակագրության է պատերազմի ընթացքին։ Քույրիկը գրե, Հայկազ, ես հպարտ եմ, որ դու քուլիսը կրվեր եք, քո հասանելիքները երես։ Հայկազը կպատասխանե, չէ, այդ մի անգամ անելով չէ, ես 2 տարի շոգին ցրտին քնաթաթախ ես պոստերը պահեր եմ, ոնց կգնամ թողնի մանոնց։ Հայկազը շախմատիստ էր, միշտ 2 քայլ առաջ մտածող, հաշվարկող ու արդար։ Հրամանատարը կվկայի, որ հուլիսյան մարտերու և 44-օրյա պատերազմի ժամանակ հաշվարկի հրամանատար Հայկազի և Զինակից ընկերներու կրակած բոլոր ականանետերը բացառապես նշանակետ են արված էր։ Հայկազը տավուշը գծառա էր, օր մտուն էր զանգել և տխուր ձայնով կիսվեր էր մոր հետ. «Մամ, այնքան վատ բան է եղել, աղդիրքեր չենք բարձրանալու, ախր մենակ էստեղ կհասկանամ, թե ինչի են բանակը, երբ կնայեմ ներքևի գյուղը խաղաղ քնած բնակիչները»։ Այդ մարդերու համար ոչ չկռվիզ։ 2020 թվականի հոկտեմբեր 14-ին Հայկազը նորեն դիրք է բարձրացավ։ Կռվեց հատուցի գյուղերով, հասցնելով ընկերներին փրկի շրջափակման մեջ ընկնել ու թուրս գալ։ Սարուշենի մարտերու ժամանակ փայրակցարի հարվածային Հայկազն այլևս չարթնացավ։ Ֆուտբոլ փայլող Արագավազ Հակյազը կյանք առաջին անգամ բավականաչափ արագ վազել չհասուց։ «Դուք ուղղակի կապրիկ ու կքնիկ ու կզարթնիկ, բայց Հայաստանի մասին փանը չգիտեք ու չեք հասկանալ»։ «Իսկ ես իմ ամեն ինչ կուզեմ անեմ, որ լավը լապանագին համար, իմ ճոկից, դասակից, քնդից, մարդկոցից ու ամեն ինչի»՝ գրեր Հայկազին քույրը, Արևիկը։ 1908 թվական երիտուրքերու հեղաշրջումը։ Օսմանյան կասվեցյուն ավելի ու ավելի կհասունաներ Արյունարբու սուլթանեն ազատվելու քաղափարը։ Ղրաչանային խմբավորումներ, որոնց նպատակը սուլթանական կարգերը խորտակիլն էր, հետ ՍԴ-ի միավորվելով այդ խմբավորումները վերածվեցին շարժման, որը ստացավ երիտասարդ թուրքեր անվանումը։ Շուտով երիտուրքերը ստեղծեցին իրենց կուսակցությունը՝ Իթհատվե թերակի, միություն և առաջադիմություն։ 1908 թվական հուլիսը երիտասարդ թուրքերի հեղաշրջման հետևանքով Սուլտան Աբդուլհամիդ II-ը զրկվեցավ իշխանութեն է, իսկ 1909 թվական գահանկեց արվեց։ Երիտուրքերին ասպարեզիչյան 18-րդ դար ֆրանսիական հեղափոխության հռչակած ազատություն, հավասարություն, եղբայրություն գարգախոսով։ Գաշության բոլոր ժողովուրդները մահմեդական թե քրիստոնի ասցնցությամբ ընդունեցին գամի սուլթանին տաբալումը։ Մարդիկ կգարձեին, թե Օսմանյան գաշության պատմության մեջ նոր թարաշրջան է սկսվեր։ Ինչպես կվկայի Մուսաբրենս ցնցացող հայելը, թուրքերը հույների եք կխառնվեին փողոցները։ Բայց ինչպես շատ շուտով բարձվեցավ, երիտուրքերը դիմակավորված ազգային ամոլներ էին, որոնք շարունակեցին իրենց նախորդ սուլթաններու հալածանքներու չարթերու քաղաքականությունը։ Անոնկացության բոլոր ազգերը ցուրելու և մաքուր թուրքական ազգ ստեղծելու քաղափարակիրներ էին գտնելով, որ հանուն ազգ քաղափարի իրագործման չպետք է կանգնի առնել անգամ զանգվածային կոտորածներու առջև։ Երիտուրքերի հեղաշրջումն ընդամենը 1 տարի անց 1909-ի ապրիլը թուրք ազգային ամոլ դարը Կիլիկիա Ադանա քաղաքին ամբոխը կրկրեցին հայերութե։ Քանի օր անց իրավիճակի միջամտեց նաև թուրքական բանակը, կոտորած Ադանային տարածվեցավ նաև Կիլիկիա հայաբնակ այլ վարեր՝ Մարաշեն մինչև Կեսաբ։ Որոշ բնակավարեր հայրը թիմեցին ինքնապաշտպանության և գրցան փրկվել, կոտորածը թաթարեցմիա մեկ ամիս ետք, երբ հայրը շուրջ 30,000 զոհու էին տվեր։ Երիտուրքերու հեղաշրջումը ոգևորությամբ ընդունված հայրում էր առաջինակամ առաջացավ լուրջ կասկած և հուսախապություն։ Շնորհակալություն կհայտնենք տեղական մամուլը և ժողովուրդը դերսիմ հայ պլատֆորմի միջոցառման չեղարկման հարցով մեզին աջակցելու համար։ Իրենց համերաշխություն դրսևորացան Ալիսնալ Չայնա, Ագոստ Հերթը և բազմաթիվ հայ կազմակերպություններ։ Ադամրապնդեց մեր հավատը մեր գործին հանդեպ, անոնք մեզ լուսաբանեցին մոտ 30 թերթերը և օգնեցին հանդիպիլ մարդկանց։ Մենք շնորհակալություն կհայտնենք մեր բոլոր ընկերները, ովքեր աշխատել են իրենց տեղերը քաջության և չանքերուն համար։ Շնորհակալություն կհայտնենք համերգավար Ումուտ Ալթնքաշու և անոր ընկերները դժվարին պայմանների թերսիմ իրենց ներկայության և ունեցած ներդրման համար։ Եվրոպական հայ թերսիմ պլատֆորմ։
Հաշվի առնելով երիտասարդության առջև ծառացած խնդիրներու մասին բարձրաձայնելով երիտասարդության միջազգային օրվա խորհուրդը, Արցախի Հանրապետության երիտասարդները դիմել են միավորված ազգերու կազմակերպություն, մակին անդամ բոլոր երկրներու միջազգային կառույցները հազանգելով, 2022 թվական դեկտեմբեր 12-ին սկսած փակուն, խախտելով 2020 թվական նոյեմբերին Եռակողմ հայտարարության 6-րդ գետոս սահման վաստրույթները, անտեսելով մարդու իրավունքների Եվրոպական դատարանի 2022 թվական դեկտեմբեր 21-ի որոշումը, և ՄԱԿ-ի միջազգային դատարանի 2023 թվական փետրվար 22-ի իրավաբաններում պարտադիր որոշումը, կշարունակե փակ պահել Արցախի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության և արտաքին աշխարհը կապող փերձորին ճանապարհը։ 8 ամիս շարունակող ճապակման հետևանքով Արցախ խորեցօր ավելի կվատանա իրավիճակը, խախտված են Արցախ բնակվող երիտասարդներից բոլոր հիմնարարուտարական իրավունքները, մասնավորապես ազատ տեղաշարժման, առողջության, կրթության, սոցիալական շարքման իրավունքներ։ ՊԱԿ-ի կողմից իրականացված ցեղասպանական գործողություններու արդյունքը այսօր արդեն լրջագույնս վտանգված է Արցախ բնակվողներուս 120,000 մարդու կյանքի իրավունքը։ Արցախ ապրող երիտասարդն այսօր կանգնած է կյանքը սպառնացող մարդահրավերներու առջև, թերսրման արդյունարարության տեղորակի ապրանքների և ծառայություններու բացակայության պատճառով երիտասարդ ընտանիքները աճել են պտղի աճ և հապաղման և վիժման դեպքերու քանակը։ Հասարակությունը կտրուկ աճերը գործազրկության և աղքատության մակարդակը վարելիքի բացակայության պատճառով արդեն իսկ անհնարին է թարցել սեփական հայրենիք ազատեղ աշարժվելու հնարավորությունը։ Այդ ամենով հանդերձ Արցախ բնակվողները ՊԱԿ-ի կողմից ամենօրյա ռեժիմով կենտրոնական մարդկային նվաստացնող և ահաբեկող գործողություններով և սրան գոյություն ունեցող խնդիրների միայն մաս մնեն։ Արցախի Հանրապետության երիտասարդները կդիմեն ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը, ՄԱԿ-ի մասնագիտացված մարմինները, ՄԱԿ-ի անդամ բոլոր երկրները, միջազգային արկառույցները, պահանջելով կիրառել լինես լիազորությունների ողջ գործիքակազմը։ ՊԱԿ-ի կողմեն համակարգված ահաբեկչական գործողություններու հետևանքով իրականացված ցեղասպանության համապատասխան գնահատական տալու և ցեղասպանության հետագա ընթացքը կասեցնելու ուղղված ողբերգությունները կանխելու ուղղությամբ նշված է հայտարարության մեջ։ ՊԱԿ-ն կշարունակի դատիվանքի վանական համալիրը սահմանափակելու քաղաքականությունը, ինչպես տեղեկացվել ադրբեջանական ԶԼՄ-ները, ՊԱԿ-ի աղվանա ուդիական քրիստոնեական գրոնական համայնքի ներգացուցիչները, որոնք աղվանքի առաքելական անկախ եկեղեցի հետնորդներ են, այցելել են հուդավենք վանական համալիր, գրոնական ձեսեր կատարել և մոմեր վարել համալիրը պատկանող եկեղեցին։ Արցախ դատիվանքին համալիրը, որը կգտնվի հայկական պատմական քարավաճարին շրջանը, որն այժմ ՊԱԿ-ի վերահսկողության տակ է, հրճակվել աղվանա ուդիական։ Այստեղ են յուրացվելու ակտիվ քաղաքականությունը կվարվի։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը փաստացի անդրադարձել է ՊԱԿ-ի ցեղասպան քաղաքականությունը։ Աթոռ վարդերսեվումներն են նաև մշակութային արժեքներու հանդեպ տարվող քաղաքականությունը։ Երբ ՊԱԿ-ի իշխանությունը ցեռնդու է օդար մշակութի յուրացման քաղաքականությունը, անոնք վանդալիզմի փոխարեն, որը դրսևորեցին Նախիջևան, Շարքմայլ վայրեր, կսկսեն կիրառել սեփական պատմությայի մշակույթ ունեցող ժողովրդին քաղաքականություն։ ՊԱԿ-ն իջի խոշոր հայտարարի, որ քրիստոնական ժամանակաշրջանի կառուցներն իրենց կպատկանին, չնայած նաև մուսուլմանական հավատքին պատկանելության փաստը։ Դատիվանքը ատորվար օրինակներն է, հայտարելով այն իբրև աղվանական մշակութային գոթող նպատակ ունեն իրենց պատմությունը հասցնել նախաքրիստոնեական և վաղ քրիստոնեական ժամանակաշրջան, երբ իրենք իբրև ազգ և պետականություն գոյություն չունեին։ ՊԱԿ-ի իշխանությունների նման տիպ քաղաքականությունը կհավատա միայն իրենք, պատմություն ճշգրիտ գիտությունը և վաղ թե ուշ ճշմարտությունը կբացահայտվի։ Կմաղթենք մեր հարևան ցեղերը հիշել այս մասին և իրենց ողջ ջերմաստիճանական միջոցներն օգտագործել ազգակոյացման նպատակներու համար, չնայած այն բանը, որ շատ են ուշացել և կանգնած են վերացման վտանգին առաջ։ Օգոստոս 13-ին Ջավախիլի Նոցմինդա համայնքի Խոճաբեկ թաղամասը նշեցին գյուղի հիմնական օրը։ Գյուղի նորը նշելը արդեն ավանդույթ է դարձել, որը գյուղացիները կցանկանան պահպանել և փոխանցել սերնդեսերունդ։ Միջոցառման սկիզբը դրվել է Սուրբ Ղալաչայի լանջը տեղադրված Խոճաբեկ քանդած անվան բացմամբ, որի նախաձեռնողն ու հավանավորն ալ գյուղի բարերար Քագիկ Փուտուլյանն է։ Լրիվ ավարտին կուն կդրինք հայ ժողովրդական պարեր, քանինյակ և Ռոկմարտսպուտունի անսամբլին կատարմամբ։ Մացեք, բարյավ։